Խալդեան զօրութեամբ Մենուա Իշպուին որդին ասում է. «Ես կառուցեցի այս ջրանցքը Մանեզայայից մինչեւ Տուշպա եւ անցկացրի այն լեռների լանջերին փորուած ու տեղ-տեղ քարէ պատնէշներով ամրացրած հունով, բարձրացրի ձորերի հատակները մինչեւ վիհերի եզրը։ Ես կռիւ տուեցի սրբազան լեռան հետ, որ ճեղքեմ նրա գրանիտէ կուրծքն ու ժողովրդի կենաց ծառին հասցնեմ կենաց ջուրը»։ Եւ այս ջրանցքը պիտի ապրէր բիւրաւոր տարիներ ու պիտի կեանք տար պապակ դաշտերին։ Այսպէս էին կամեցել աստուածները։